Այսուհետ Կոմիտաս 1 հասցեում գտնվող նորաբաց «Մոսկվիչկա» սուպերմարկետը սպառողներին հնարավորություն է տալիս առավել հարմարավետ և շահավետ պայմաններում կատարել գնումներ։ Թվով չորրորդ «Մոսկվիչկա» սուպերմարկետը, ի տարբերություն նախորդների, ունի նոր բաժիններ։ Ապրանքների լավ պահպանման համար պայմաններ ենք ստեղծել, որոնք հիմնականում վերաբերում են սարքավորումներին։ Ունենք առանձին բաժիններ, որոնք որ մեր նախկին խանութներում չեն եղել, և հատկապես կուզեմ նշել ծովամթերքների բաժինը, այն ավելի խստապահանջ հաճախորդների համար է, որպեսզի իրանց կարիքները ավելի խորը բավարարվեն մեր սուպերմարկետում։ Ուշադրություն ենք դարձրել նաև մեր արտաքին և ներքին դեկորացիային, հատուկ նավիգացիաներ, որոնք կօգնեն հաճախորդներին ավելի հեշտ գտնել իրենց ապրանքները։ Այս սուպերմարկետը ոչնչով չի զիջում միջազգային չափանիշներին։ Պատասխանատուների խոսքերով, այսուհետ ևս ամեն բան արվելու է բարձր մակարդակի սպասարկում ապահովելու և գերազանց որակի ապրանքներ ունենալու համար։ Այստեղ կգտնեն այն ամենաբարձր ճաշակը, լավ վերաբերմունքը, լավ մոտեցումը, հնարավոր տարբերակում կաշխատենք մեր հաճախորդները գոհ գնան այստեղից։ Խմիչքների բաժինն է, որտեղ նույնպես խմիչքների էքսկլյուզիվ տեսականի է, սկսած ստանդարտ տեսականից մինչև ամենաբարձր կատեգորիայի խմիչքներ, գունավոր, գինիներ, օղիներ, կաթնամթերքի կատեգորիան է, տնտեսական ապրանքներ, խնամքի և գեղեցկության պարագաներ, մսի բաժին, մսամթերքի, նպարեղենի, ինչպես նաև երշիկների և պանիրների։ «Մոսկվիչկա» սուպերմարկետի սեփականատեր Արմեն Նազարյանն ուրախ է, որ կարողանում է ապահովել նոր աշխատատեղեր։ Շատ է տարբերվելու մնացած խանութներից, թե իր հարմարավետությամբ, թե տեսականիով, թե նաև իր դիզայնով։ Բոլոր մոսկվիչկաները իմ համար առանձնահատուկ տեղ ունեն։ Սա ստացված խանութ է, իրականում շատ ստացված խանութ է։